Ամենիսը նաթում ավարտվեց Բրետ Քավանոյի հաստատման գործընթացը, որի արդյունքում նրա տեղնացությունը հավանության արժանացավ։ Հաստատումը սակայն անցավ բողոքի ցույցերի սկանդալների ու թեժ քաղաքական պայքարի մթնոլորտում։ Նախագահ Թրամփը ողջունեց հաստատումը եւ կանխատեսեց հանրապետականների հաղթանակը գալիք նոյեմբերի ընտրություններում։ Դեմոկրատների օկտին քվյարկելու համար պետք է ուղղակի ձանձրացած լինես հաղթանակներից։ Դեմոկրատներն իրենց հերթին հստակ ուղերձ են հղում նրանց, ովքեր դեմ են դուրս եկել Քավանոյի թեկնածությանը։ So to Americans, the so many millions. Բոլոր ամերիկացիներին, ովքեր ցնցված են տեղի ունեցածով, կոչ եմ անում քվյարկել։ Եթե հավատում եք, որ Գերագույն դատարանը պետք է հարգի կանանց իրավունքները, ապա քվյարկեք։ Քավանոյի դեմ բողոքի շարժումը ցույց տվեց աշխուժություն դեմոկրատների ճամբարում, սակայն հարցումները ցույց են տալիս, որ աշխուժություն է տիրում նաև հանրապետականների շրջանակում, հաշվի առնելով Քավանոյի դեմ հարուցած մեղադրանքները։ Մեր ընտրողները ոգևորված են։ Մենք վերջապես գտանք մեր ընտրողներին ոգևորելու ճանապարհը։ Մենք ի տարբերություն դեմոկրատների դրա մասին չէինք մտածում նախկինում։ Քավանոյի հաստատումն աշխուժացրեց հասարակական քննարկումները սեռական ոտնձգությունների վերաբերյալ, որոնք իրենց անդրադարձը կարող են ունենալ քաղաքական զարգացումների վրա։ Ամերիկյան ժողովուրդը դասեր քաղեց եւ նրանք այժմ բարձրաձայնում են, քանի որ պահանջում են փոփոխություններ։ Հակառակ ճամբարը սակայն արձագանքում է, որ ամերիկյան ինստիտուտները կդիմադրեն այս ամենին։ Սենատն ու երկիրը կվերապրեն այս ամենը, մենք միշտ էլ այդպես էինք վարվել։ Այսպիսով պահպանողական հայացքներ կրող Քավանոն, որպես դատավոր շուտով կհամալրի Գերագույն դատարանի դատավորների կազմը, իսկ վերջինս պարտավոր են հեռու մնալ քաղաքականությունից։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։